Վարչապետ Նիկոլ Փաշինյանը սոցցանցի իր էջերում գրել է նախորդ շաբաթ հունվարի 14-ը Հայաստանի ֆինանսական ոլորտի համար առանձնացավ ևս մեկ կարևոր իրադարձությամբ Հայաստանի Հանրապետության բանկերից մեկը միջազգային ֆինանսական շուկաներում թողարկել է աննախադեպ ծավալի $600 միլիոն եվրոբոնդեր 5 տարի ժամկետով։ Թողարկված եվրոբոնդերի պահանջը եղել է $2 միլիարդից ավելի։ Կամո Ցուցուլյանը նշանակվել է ոստիկանության պետ ներքին գործերի նախարարության փոխնախարար ազատվելով փրկարար ծառայության պետ ներքին գործերի նախարարության փոխնախարարի պաշտոնից։ Փրկարար ծառայության պետ ներքին գործերի նախարարության փոխնախարարը նշանակվել Արամ Ղազարյանը, որ մինչ այդ զբաղեցնում էր ոստիկանության պետի պաշտոնը։ Դավիթ Համբարձումյանի նկատմամբ կիրառված կալանքը փոփոխվել է, սահմանվել է տնային կալանք։ Քրեական դատարանից տեղեկանում ենք, որ Դավիթ Համբարձումյանի նկատմամբ կիրառվել է տնային կալանք գրավով եւ բացակայել արգելքով։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանը հայտնել է, որ իր բնակարանում խուզարկություն է տեղի ունենում։ Քննչական կոմիտեից հայտնում են, որ Դեմոյանի բնակարանում քրեական վարույթի շրջանակում կատարվում են քննչական գործողություններ, թե ինչ վարույթի մասին է խոսքը, քննչական կոմիտեից չեն մանրամասնել։ Իսպանիայում տեղի ունեցած արագընթաց գնացքների ողբերգական բախման զոհերի թիվը պաշտոնական տվյալներով հասել է 39-ի։ Փրկարական աշխատանքների եւ որոնողական գործողությունների ընդլայնմանը զուգահեռ հայտնաբերվել են նոր մարմիններ։ Հոլանդական Ազա Ալկմարը պաշտոնապես հայտարարել է գլխավոր մարզիչ Մարտեն Մարտենսի հետ համագործակցությունը դադարեցնելու մասին։ Կողմերի բաժանման պատճառը ներքին առաջնությունում գրանցած անբավարար արդյունքներն են։